Անգամ դիմում եմ գրել պարոն Փաշինյանին, բողոք դիմում է։ Այնթապ գյուղի բնակչուհի եմ, հողը ձեռքից վերցրել են, սեփականացրել են ուրիշին առանց ինձ ասնելու։ Մինչև հիմա ես մշակում եմ այդ հողը, բայց փաստորեն դուրս է գալի իմը չի, ուրիշի հողն եմ ես անում։ Հետո եկել եմ, դիմել եմ կառավարություն, կառավարությունը դիմել է մեր մարզպետին, Արարատի մարզի, մարզպետն էլ դիմել է քաղաքապետին։ Եկել եմ ասել, ինձ սխալ ցուցմունք են տալի, էս ա, ասում ես կգնամ նորից կառավարություն, ասում է, որտեղ ուզում եք, գնացեք բողոքեք։ Էս շենքը։ Այո, քաղաքապետի 5-րդ հարկում եմ եղել։ Ես իմ հողի հարցով եմ գնացել, տղա ջան։ Այնտեղ աշխատակիցը վարչապետի անունն է տալի, ֆլանի անունն է տալի։ Ես եկել եմ իմ հողի հարցով, ոչ թե քաղաքական։ Դուք հողը գնել եք, հա։ Այդ հողը, այդ արենդային հողն ու սեփական հողը, սեփականաշնորհումը։ Էդի 90-ական թվականներից իմ հողն է։ Սեփականության վկայական ունեք։ Արենդը վկայական չի տալի։ Արենդը, արենդ նշանակում է վարձակալություն։ Հա, վարձակալությունը արդեն նշանակում է, որ դուք դա սեփական չի, վարձակալել եք դուք որևէ մեկին, դա այդ համայնքից կամ ժողով արեցին մեր գյուղապետարանում, իմ պայմանագիրը 99 թվի բան ա էլի տարին։ Առանց ձեռիցս ես տվեցին այս թուղթը ինձ։ Այդ թվին են ինձ ձեռից առել, սեփականացրել են ուրիշին։ Ես ա չեքն էլ մի հատ բերել եմ, որ իմանամ։ Իրական սեփականատերը մեկ այլ քաղաքացի է։ Հա, մեր գյուղացի է, Գրիգորյան Գրիգորն է, բայց սկի չգիտի հողը որտեղ է։ Հարուստ է։ Մենակ իմ հողը չեն առել։ Տարածքի հողը լրիվ ձեռներից առել են գյուղացիների։ Դուք ունեցել եք արենդ եք վերցրել, վարձակալության փող եք վերցրել։ Չեմ վերցրել, ես եմ սարքել այդ արենդը ինձ։ Վարելահող եմ սարքել, եկել են տվել են ինձ արենդ։ Հետո համայնքը ժամկետը լրացել է, մեկ այլ քաղաքացի սեփականաշնորհել է։ Հիմա այդ քաղաքացին ունի սեփականության վկայական, ճիշտ եմ ասում։ Ժամկետ չի լրացել, տղա ջան, տես ինչ չեք հասկանում։ Ես անգրագետ կին եմ գյուղացի, բայց դու գրագետ կիրթ աշխատակից ես, չես հասկանում, որ նրանք ժողով արեցին մեր գյուղապետարանում, իմ ձեռից պայմանագիրս առեցին, ասի ինչ ես վերցնում, ասես թարմացնում ենք։ Ես այդ թարմացնել բառը չեմ հասկացել ինչ է։ Ես դավերա եմ արել ղեկավարների։ Տվել են ինձ այս թուղթը, այս թուղթը ու չեմ կարդացել, բերել դրել եմ դոկումենտի մեջ։ Բայց ճիշտ եմ, չէ՞ հասկանում, որ այդ հողի սեփականատեր, այսինքն կա մարդ, ով ունի այդ հողի նկատմամբ սեփականության իրավունք։ Ճիշտ եմ, չէ՞։ Այո։ Բա հիմա ո՞նց պիտի Բայց ինչ իրավունք ունեն արենդային հողս արջուկի դրած առանց տիրոջ սեփականացնեն ուրիշի վրա։ Եթե այդ արենդ է, Եթե արջուկ ա տնում արենդը, ուրեմն պիտի սեփական ունեմ, ոչ չունեմ, ձեռս է, բայց դե արել են։ Դոկումենտ չունես ո՞րն է։ Տեսեք, արենդը ինքը Խաբել են, գողացել են այդ հողը ինձնից։ Ոնց կլինի չունեմ դոկումենտ։ Մինչև հիմա ես եմ մշակում այդ հողը, ձեռներով ճանգռում ու անում եմ, երեխա եմ պահում։ Լավ է։ Ոնց կլինի։